Ողջունում եմ ձեզ։ Նարգես Աշերի, Սահար Ազարի հեռուստաընկերության կողմից։ Հարցս ուղղված է պարոն Միրզոյանին, ողջունում եմ ձեզ պարոն նախարար։ Մեր պարոն Ամիր Աբդուլյանը վերջերս երեք ուրեմն պլատֆորմում խորհրդակցություններ է ունեցել, եւ ինչպես նաեւ Ադրբեջանի համապատասխան գործընկերիչ հետ, եւ հաշվի առնելով երկու երկրների բարձրաստիճան հարաբերությունները եւ խաղաղության եւ կայունության հաստատումը, ուրեմն կարողանան այդ ականատեսը լինել այդ խաղաղության հաստատմանը Կովկասում։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցի համար եւ հետաքրքրության համար։ Մենք մեկ անգամ չէ, որ հանրահրճակել ենք Հայաստանի Հանրապետության վճռականությունը բարեխղճորեն եւ կարուցողական կերպով ներգրաված լինել Հայաստանի Ադրբեջանի հետ բանակցություններում, բանակցություններ, որոնց վերջնանպատակը կլինի հարաբերությունների կարգավորումը եւ խաղաղության հաստատումը։ Մենք մեկ անգամ չէ, որ վերահաստատել ենք, հանրահարչակել ենք մեր նվիրվածությունը այս խաղաղության գործընթացին եւ ընդհանրապես տարածաշրջանում երկարատև խաղաղության հաստատմանը։ Գիտեք, որ մենք Ադրբեջանի հետ մի քանի ուղություններով վստահության բանակցություններ ենք ունեցել, մի քանի փուլերով, եւ կոնկրետ խաղաղության պայմանագրի նախագծի վրա ենք նաեւ աշխատում։ Օրեր առաջ ստացանք ադրբեջանական կողմի հերթական առաջարկները եւ իհարկե կուսումնասիրենք եւ պատշաճ կարգով կարձագանքենք, կներկայացնենք մեր առաջարկները։ Իհարկե շատերը պնդում են, որ իրական հնարավորություն կա եւ հնարավորությունների իրական պատուհան կա այս խաղաղության գործընթացը տրամաբանական ավարտին հասցնելու համար։ Ես անշուշտ պետք է համաձայնեմ այս պնդումների հետ։ Մենք իրոք ունենք խաղաղության հնարավորություն, չնայած բազմաթիվ խոչընդոտների եւ բարդությունների, որ մենք ունեցել ենք, չնայած նույնիսկ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության բռնի տեղահանությանը, ատելության խոսքին, ագրեսիվ ռետորաբանության, իսկապես մենք այդ հնարավորությունը տեսնում ենք։ Մենք որպես կառավարություն մեր կողմից ամեն ինչ անում ենք, որ այս գործընթացը հասնի իր դրամաբանական ավարտին։ Ակնհայտ ակնհայտորեն որևէ պետություն միայնակ դժվար թե կարողանա խաղաղության պայմանագիր ստորագրել, եւ մեր կառուցողականությունը զուգահեռ մենք կարիք ունենք նաեւ ադրբեջանական կողմի կառուցողական մոտեցմանը։ Ես ուզեմ մեկ անգամ եւս ուղղակի ամփոփելով ասել, այո, այդ հնարավորությունը կա, այդ հնարավորությունը կախված է ոչ միայն հայկական կողմի կառուցողական ընդգրկումից եւ նվիրումից, որը կա, այլեւ նաեւ ադրբեջանական կողմի, եւ մենք հուսով ենք, որ այդ կառուցողականությունը ադրբեջանը կդրսևորի։ Մենք տեսնում ենք եւ դրական ազդակներ, ինչպես օրինակ վերջին շփումների արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունը, երբ որ տեղի ունեցավ ռազմագերիների եւ պահվող անձանց ազատ արձակում, եւ մյուս կողմից էլ օրինակ Հայաստանը սատարեց Ադրբեջանի թեկնածությունը COP29-ի այդ ընտրություններում, եւ մյուս կողմից էլ տեսնում ենք բացասական ազդակներ, ես նկատում եմ հնչող, բարբերաբար հնչող ագրեսիվ խոսքերը, կոչերը Ադրբեջանից, եւ նաեւ ասենք բանակցություններում օրինակ բարձրաստիճան հանդիպումներից խուսափելը, գիտենք, որ տարբեր առաջարկներ կան, բայց այդ հանդիպումները վերջին շրջանում տեղի չեն ունենում։ Կրկնում եմ, հուսով եմ, որ այնուամենայնիվ կառուցողականությունը կհաղթի եւ այս հնարավորությունը ունենալ իրական խաղաղության պայմանագիր, երկարատև խաղաղության պայմանագիր առաջիկայում կունենա։ Շնորհակալ եմ։